Բայց ես արգելի հեռուստադի տողներ 160 թի եթերում ռևյուն շարունակում է իր աշխատանքը, այս պահին մեր տաղավարում հյուրընկալել ենք իրավաբան Վահե Գրիգորյանին։ Բայց ես պարոն Գրիգորյան, շնորհակալ եմ մեր հրավերը չմերժելու համար, խոսելու ենք ընթացիկ իրավական խնդիրներից, մեր երկրում ստեղծված ներքաղաքական և արտաքին քաղաքական մարտահրավերներից։ Նախ սկսենք նրանից, որ օրերս դուք ձեր Facebook-յան էջում գրառում կատարեցիք, որ մեկ Հայաստան կուսակցության նախագահ Արթուր Ղազինյանի և հայ հեղափոխական դաշնակցության ԳՄ անդամ Արտրիկ Մինասյանի համատեղ դիմումի հիման վրա ՀՀ վարչական դատարանը իր կայացրած որոշմամբ կասեցրել է կառավարության որոշմամբ հավաքների անցկացման ապօրինի արգելքը, և այսուհետ քաղաքացիները լիովին ազատ են անցկացնելու խաղահավաքներ, ցույցեր և պիկետ։ Ես խնդրում եմ ներկայացնել ընթացակարգը, որովհետև ռազմական դրությունը կառավարությունը ոչ մի կերպ եւ ազգային ժողովը չեղարկում, եւ հավաքների ազատության լուրջ սահմանափակումներ կային, եւ կարծեմ թե հենց բազմաթիվ ընդդիմադիր գործիչների 225.1 հոդվածով էլ հենց ձերբակալում էին եւ գործեր հարուցում։ Հիմա փաստորեն մենք այդ խնդիրը չունենք։ Տեսեք, նախ սկսեմ նրանից, որ ես մեկ Հայաստան կուսակցության նախագահ պարոն Արթուր Ղազենյանը, ինչպես նաև հայ հեղափոխական դաշնակցության Գերագույն մարմնի անդամ պարոն Արծվիկ Մինասյանի հետ համատեղ ներկայացրել ենք դիմում վարչական դատարան Հայաստանի Հանրապետության, որով վիճարկում ենք կառավարության կողմից հայտարարված ռազմական դրություն հայտարարելու մասին որոշման մի շարք կետեր, առաջի կետով մի շարք կետերի իրավաչափություն, առաջին մասով մենք վիճարկում ենք քննադատության արգելքը, հա, կարծիքի արդյունք հետման ազատության կառավարության կողմից սահմանված այդ ոչ իրավաչափ արգելքը, մյուս կետով վիճարկում ենք հավաքների ազատության առհասարակ արգելումը։ Վարչական դատավարության օրենսգիրքը թույլ է տալիս, երբ որ անձը, ով վիճարկում է ինչ որ նորմատիվ իրավական ակտի իրավաչափություն, միաժամանակ կասեցնել այդ իրավական ակտի գործողությունը միջև դատաքննության ավարտը։ Մեր կողմից կազմվել էր միջնորդություն, որը ինչպես տեսակ բավարարվեց, եւ այդ միջնորդության վրա կասեցվել է միջև դատաքննության ավարտը կառավարության կողմից հայտարարված ռազմական դրություն հայտարարելու մասին որոշման այն կետերը, որոնք վերաբերվում են հավաքների ազատության արգելքին, ինչպես նաեւ քննադատական խոսքի արգելքին։ Ինչու՞ ներկայանում մեր դիմումի հիմնական բովանդակությունը։ Նախ սկսենք նրանից, որ ձևակերպումները, որոնք առկա են կառավարության որոշման մեջ, չեն համապատասխանում Հայաստանի Հանրապետության մի շարք օրենքների, նախ վարչարության հիմունքների եւ վարչական վարույթի մասին ՀՀ օրենքին, ռազմական դրություն հայտարարելու ռազմական դրության իրավական ռեժիմի մասին ՀՀ օրենքին, Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը։ Եվ բացի այդ, մենք տեսանք, որ մենք կանգնեցինք մի աննախադեպ իրավիճակի առաջ, երբ մենք ունեցանք Արցախի տարածքի մեծամասնության հանձնում թշնամուն։ Նման պայմաններում հավաքների ազատության ու կարծիքի արտահայտման ազատության արգելքը անդրամաբանական է, ել չեմ խոսում, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը կամ որևէ այլ նորմատիվ իրավական ակտ չեն կիրառում իրավունքների սահմանափակման դեպքում արգելք բառը, այլ առհասարակ օգտագործում են ընդամենը սահմանափակել կամ ժամանակավորապես կասեցնել բառերը։ Այդ բառերը գուցե առաջին հայացքից միմյանց նման են, սակայն իրականում դրանց մեջ կա բովանդակային էական տարբերություն։ Նույն ռազմական դրության իրավական ռեժիմի մասին օրենքը 8-րդ հոդվածի առաջին մասի ը կետը հավաքների մասով օգտագործում է սահմանափակում տերմինը, միջդեռ գործադուլ հայտարարելու մասով օգտագործում է արգելք տերմինը։ Այսինքն սահմանափակումների դեպքում դուք կարող եք որոշակի պայմաններ առաջադրել այդ իրավունքների իրացման համար։ Բացի այդ, վկայակոչվել էր միջազգային բավականին մեծածավալ փորձ, օրինակ Ֆրանսիայի պետական խորհրդի մի շարք որոշումներ, որտեղ Ֆրանսիայի պետական խորհուրդը նշել էր, որ հավաքների ազատությունը չի կարելի առհասարակ արգելել։ Վկայակոչվել էր Գերմանիայի սահմանադրական դատարանի նույնաբովանդակ որոշումը։ Այսինքն խնդիրը նաև ինչու՞մ ներկայանում հավաքների ազատությունը դա ինքնին իրացման իրավունք է։ Այսինքն երբ որ դու անցկացնում ես հավաք, դու միաժամանակ իրականացնում ես սահմանադրության որևէ այլ հոդվածով նախատեսված իրավունք, տվյալ դեպքում կարծիքի արտահայտման ազատությունը, որը սահմանված է Հայաստանի Հանրապետության սահմանադրության 42-րդ հոդվածի առաջին մասով։ Դնել արգելել իրավունքի իրացում իրավական աբսուրդի ժանրից է։ Վերջապես առաջին անգամ չէ, երբ ձեր այդ թվում եւ ձեր տաղավարից բարձրաձայնում եմ այն իրավական թերացումներ, չասեմ, իրավական աբսուրդը, որը իրականացվում է գործող իշխանության կողմից։ Իբարս Հայաստանի Հանրապետության վարչական դատարանի դատարանը կասեցրեց այդ նորմերի գործողությունը միջև դատաքննության ավարտ, եւ քաղաքացիները ազատ են մասնակցելու հավաքների
իրենց բողոքի ձայնը բարձրացնելու եւ այդպես։ Մի ճշգրտում, ձեր հայցադիմումում դուք նաեւ դա էիք շեշտել, որ կասեցում լինի, թե դատավորն իր նախաձեռնությամբ է կասեցել։ Ոչ, մենք առանձին ներկայացրել էինք մի շնորհություն եւ այդ մի շնորհությունը, ինչպես տեսնում եք, բավարարվել է։ Իդեպ մեր հերոստատողների համար նշենք, որ բավարարվել է նաեւ մարդու իրավունքների պաշտպանի Արման Թաթոյանի դիմումով համանդրական դատարաններ դիմել կարծիքի արտահայտման արգելքի նույնպես կառավարության որոշմամբ այդ դժտուգանքների մասով կասեցումը եւ այդ մասով նույնպես կասեցվել է։ Այո, պարոն Թաթուանը դիմել էր համանդրական դատարան, այնտեղ համանդրական դատարանը քննադատության մասով կառավարության արգելքներ կասեցրել։ Վարչական դատարանը մեր համատեղ դիմումի հիմա վրա կասեցրել է թե քննադատության արգելքը, թե հավաքների անցկացման արգելքը։ Հիմա ընդդիմադիր գործիչներին ես ուզում եմ հասկանալ, ինչ հոդվածով են տանելու հավաքների տեղից, քան որ ռազմական դրություն դեռ պահպանվում է։ Տեսեք, մենք ապրում ենք իրավական աբսուրդի մեջ։ Հիշում եք, ես ձեր մոտ ասացի, որ Հայաստանում ստեղծվել է սահմանադրական ճգնաժամ։ Մենք հիմա քաղում ենք այդ նաև այդ սահմանադրական ճգնաժամի պատողները, երբ պետական մարմինները, հա նախաքննական տարբեր մարմիններ աբսուրդ եւ անհիմն մեղադրանքներով հետապնդում են քաղաքական գործիչներին, ինչպես նաեւ ոչ քաղաքական գործիչների, ովքեր ունեն ընդդիմադիր հայացքներ։ Ես չեմ կարող կանխագուշակել բացառապես այն, ինչ օրինական է։ Այս իշխանությունը, որը ընդունել է հակաօրինականության, հակաիրավականության եւ հակասահմանադրականության ուղին, նրա գործողությունները կանխատեսել աբսուրդ է, բայց իբարս մեր դատական համակարգի մենք տեսնում ենք, որ դատարանները չեն համաձայնում կատարել որոշակի անձանց հրամաններ կամ քմահաճույքներ եւ շարժվում են բացառապես օրենքի եւ օրինականության ճանապարհով։ Տեսեք, մենք ամսի 10-ին, նոյեմբերի 10-ին արտնացանք մի իրականության մեջ, դուք էլ ասացիք, կորսված է Արցախի տարածքի մեծ մասը 74% ըստեյության։ Մենք արտնացանք մի իրականության մեջ, երբ մեզ հրամցվեց համաձայնագիր թե հայտարարության տեքստ երրակողմ ստորագրված Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների կողմից, որում 44 օր տևող հաղթելու ենք այդ կարգախոսը, միանգամից փոխարինվեց, ամեն ինչ կորցրել են ըստեյության կարգախոսով, եւ տարօրինակը չանադառնալով մյուս կետերին, իհարկե ես ուզում եմ անադառնակ հետեւյալ կետին, գերիների վերադարձի վերաբերյալ կետին, այ այդ համաձայնագրի բոլոր կետերում հստակ շամկետներ կան տարածքների վերադարձի հետ կապված, չէ՞, սա վերադարձվում է այսինչ օրն, այնինչ օրը ամսի 15-ից սկսած քարվաճարի շրջանը, որ հետո հետաձգվեց 10 օրով եւ հանձնվեց Մոնտմելքոնյանի այն ազատագրած մեր հերոսի ծնցյան օրը, ինչու գերիների մասով ժամկետներ հստակ նշված չեն։ Նախ առադառնանք, սկզբում առադառնանք վերադարձնել տերմինին, այնուհետև գերիների թեմային։ Նախ չէր կարելի գրել առասարակ Հայաստանի Հանրապետությունը վերադարձնում է կամ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը դուրս են գալիս։ Մեր ամբողջ դիվանագիտությունը Արցախյան հակամարտության սկզբից, երբ 1994 թվականին կնքվեց զինադադար, Հայաստանի ամբողջ դիվանագիտությունը ուղղված էր նրան, որ այդ տարածքները ազատագրված են եւ այնտեղ Արցախի Հանրապետության զինուժն է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը չլինի օկուպանտ։ Միջդեր այդ հայտարարությամբ Հայաստանի Հանրապետության այս երրորդ հանրապետության ամբողջ դիվանագիտական աշխատանքը ուղղակի հոդս ցնդեց, եւ Հայաստանի Հանրապետությունը ըստ Գերագույն գլխավոր դավաճանի ստորագրած հայտարարության դարձավ օկուպանտ, ինչն էլ հանգեցնելու է Հայաստանի հանդեպ վնասի փոխհատուցման պահանջների ներկայացմանը։ Իհարկե, սա մի կողմից, մյուս կողմից պետք է առաջինը նշել գերիների վերադարձի հարցը, հա, որքան էլ անընդունելի է այս հայտարարությունը, սրա մեջ անգամ պետք է առաջին տողով նշվեր գերիների վերադարձի մասին։ Համացանցում տեսնում եք, անթա տարածվում են տեսանյութեր գերիների նկատմամբ բանհարգալից վերաբերմունքի, ինչը միջազգային անմարդկային անհարգալից, անգամ խոշտանգում են, սպանում են շատերին ցավոք սրտի, եւ առաջինը պետք է նշվեր սա։ Սա գերիների նկատմամբ այսպիսի վերաբերմունքը միջազգային բազմաթիվ նորմերի ու կոնվենցիայի խախտում է, բայց Հայաստանի Հանրապետությունը որպես Արցախի անվտանգության երաշխավոր եւ վերջապես իշխանությունը, որի առաջնային նպատակը պետք է լիներ, բայց ցավոք սրտի այդպես չէ, քաղաքացիների պաշտպանությունը, առաջին տողով պետք է նշեր գերիների հստակ վերադարձի ժամկետ։ Հիմա, ինչպես տեսնում եք, չկա կոնկրետ ժամկետ նշած,
եւ դրանով պայմանավորված ես ուղղակի չեմ պատկերացնում, թե ինչպես է լուծվելու այս հարցը։ Նիկոլ Փաշինյանը 3 գրառումներ էր կատարում իրար հետևից, որտեղ կրկին բոլորը մեղավոր էին բացի իրենից, ստեղծված իրավիճակի մեջ, եւ այդ գրառումներից մեկում մի շատ հետաքրքիր ձևակերպում կար տողատակերով, ինչպես ինքն է սիրում ասել, որտեղ ինքը հստակ մեսիջներ էր հղում հատկապես գերիների եւ անհետկորածների հարազատներին, որ եթե ինքը չլինի իշխանության ղեկին, Ադրբեջանը իրենց զավակներին, ամուսիններին չի վերադարձնելու։ Այն ինչ կարող եք ասել այս առնչությամբ։ Երբ մենք խոսում ենք այդ արարածի մասին, առաջին անգամ չէ, երբ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռին կարճած այդ անձը, հնչեցնում է աբսուրդ։ Նախ ինչ կապ ունի իր վարչապետի պաշտոնում լինելը գերիների վերադարձի հետ։ Եթե նա իրոք այդքան մտահոգված էր մեր ազնվագույն տղաների գերիին կնելու փաստով, ապա առաջինը կարող էր պայմանագրի մեջ, ինչպես արդեն նշեցի, նշել ժամկետ, հստակ ժամկետ, ամենամոտ ժամկետը, որի դեպքում հնարավոր է գերիներին վերադարձնել։ Որպեսզի մեր կապարանոց չլինի, ես մեջ բերեմ, հա, ինչեր ասում այդ գրառմամբ։ Մեր զինվորների հարազատներ, սիրելիներ, այս պայմաններում նրանք կարողացնեն գերիների անհետկորածների հարցի լուծումը։ Ոչ, իհարկե։ Ընդհակառակը երկարաձգեն ինչքան հնարավոր է ձեռները շփելով ու սպասելով, թե մեր ներսում սա ինչպիսի նոր աղետների կբերի։ Բայց եկեք այս հարցին նայենք հակառակ կողմի աչքերով։ Նա տեսնում է, որ այս հարցի ձգձգումը հնարավորություն է տալիս, որ Հայաստանի ներսում հակադրությունը խորանա, նույնիսկ ներսում բախումներ սկսվեն, որի մինի դրսևորումները արդեն եղել են։ Ես կրկին ուզում եմ կոնկրետացնենք, որևէ կերպ գերիների վերադարձը պայմանավորված է Նիկոլ Փաշինյանի իշխանության ղեկին մեկ օր մնալու հանգամանքով։ Պայմանավորված է նրանով, որ որքան երկար այս անպատասխանատու եւ դավաճանական քայլեր կատարած անձը մնա պաշտոնին, այնքան ուշ կլինի գերիների վերադարձը։ Ինչու՞։ Մենք բոլորս ենք ականատես եղել, թե ինչի տակ նա ստորագրեց, ինչ էր անում այս ամբողջ ժամանակ, երբ հայտարարում էր, որ բանակցություններ չկան, նա սկսում է բանակցությունների սեփական կետից եւ այսպես շարունակ, իսկ այժմ նա արժանանում է թշնամու ծաղրին, թշնամական պետության ղեկավարը ամեն օր ծաղրում է նրան, եւ դրանից հետո ակնկալել, որ նա կունենա որևիցե մի լուրջ դերակատարություն որևէ հարցում, համարում եմ անհիմն։ Ընդհակառակը, որքան շուտ վարչապետի պաշտոնը օկուպացրած անձը հեռանա, այնքան ավելի շուտ կլուծվեն մի շարք խնդիրներ, այդ թվում գերիների վերադարձը, որովհետև անլուրջ ղեկավարին, ում ոչ ոք լուրջ չի ընդունում, նրան ով պետք է լսի առհասարակ։ Իդեպ ոչ միայն Ադրբեջանի նախագահ, այլ նրանց շոու ծրագրերի, տարատեսակ հումորային հաղորդումների, ինչ չեմ ասում, լեհատական կայքերի հերոսն է դարձել, իսկ իր падգամավորները ազգային ժողովում մեկ այլ խմբակցության падգամավորների էին մեղադրում ադրբեջանական կայքերի հերոսներ դառնալու մեջ, ինչև է չանադառնալ։ Սա ուղղակի նրա արդյունքն է, Գոհար ջան, որ այդ անձի համար Հայաստանի հայերը թալանչիներ էին, բոլորը վատն էին, բոլորը իրեն խանգարում էին, իսկ Ադրբեջանի նախագան, ով միշտ հայ ատյացության գագաթնակետում է եղել, կիրթ եւ կառուցողական էր։ Վերջապես այս տարվա մայիսին էր, եթե չեմ սխալվում, երբ հայտարարվեց, որ Ալիևը շատ կիրթ եւ կառուցողական մոտեցում ունի, տեսանք կիրթ կառուցողականությունը որտեղ է հասնում։ Իհարկե բոլորս տեսնում ենք։ Ուզում եմ առադառնալ այդ գրառումների մեկ այլ ասպեկտին, երբ որ խոսում էր, թե հոկտեմբերի 19-ին ինչու չի ընդունել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի առաջարկը, երբ որով Շուշին մնում էր մեր ենթակայության ներքո, փախստականները վերադառնում էին, այսպեսի մի բան ասաց, որ չեմ պատկերացնում Շուշին Ադրբեջանի հանձնելու հնարավորությունը, ինքն է ասել, ՌԴ նախագահ զարմացավ, թե ինչու եմ դեմ ադրբեջանցիների Շուշի վերադառնալու տարբերակին, երբ ներկայացրի փաստարկներս, ասաց, որ տրամաբանական է եւ ինքը լավ տեղեկացված չէ որոշ նրբությունների։ Խնդիրն այն է, որ այդ պարագայում Շուշին 90% ադրբեջանական մնացություն պետք է ունենար, ովքեր պետք է վերահսկեին դեպի Ստեփանակերտի ճանապարհը։ Ես ուզում եմ սրա հետ կապված երկու հարց տալ։ Վլադիմիր Պուտինը 10 տարիներ ղեկավարում է Ռուսաստանը, մի երկիր, որը Մինսկի խմբի համանախագահ երկիր է, կառավարման խնդրով զբաղվել է տասնամյակներ։ Այսինքն Վլադիմիր Պուտինի համար կառավարման խնդրում Լեռնային Ղարաբաղի որևէ տեղեկացված չէ, եւ Վլադիմիր Պուտին բարակապակցությունները իրար կողք դնելը որքան է կոռեկտ երկրի ղեկավարի կողմից, մեկ այլ երկրի, որը բանակցային կողմ է ստեյության եղել։ Եվ երկրորդը, ես չեմ հասկացել, միգուցե դուք կարողանաք բացատրել, Շուշին ինչպես պիտի 90% ադրբեջանական մնակցություն ունենար, եթե Շուշիում ադրբեջանական զորք տեղակայված չպետք է լիներ, այլ պետք է վերադառնային միայն փախստականները, եւ
տեղի բնակչության հետ, հայ ազգաբնակչության հետ ապրելու։ Ոնց է Շուշին ունենալու 90% ադրբեջանական ազգաբնակչություն, ինչին հղումտալով մերժել է Պուտինի առաջարկը։ Նա սկսեմ նրանից, որ Նիկոլ Փաշինյանը կոմպետենտ չէ որևէ հարցում, առավել եւս բանակցությունների հարցում, քիչ առաջ ասացի արդեն նրա թույլ տված տերմինների արդյունքում մենք ինչ խնդիրների ենք բախվելու, երբ որ նա փորձում է հերքել կամ սխալ հանել, հա, իր ձևակերպում որևիցե մի երկրի ղեկավարի, ով Հայաստանի Հանրապետության ռազմավարական դաշնակիցն է, որքան էլ դրա դեմ նրանք տարիներ շարունակ պայքարեցին տարատեսակակների եւ այլ եղանակների միջոցով, Ռուսաստանի նախագահան երկար տարիներ ներգրաված է եղել Արցախյան հիմնահարցի խաղաղ կարգավորման պրոցեսում։ Նիկոլ Փաշինյանը 2.5 տարի ներգրաված է եղել խաղաղ կարգավորման պրոցեսը կոլապսի հասցնելուն, ինչին մենք ականատես եղանք պատերազմի, որովհետև պատերազմ սկսվում է այն ժամանակ, երբ դադարում են բանակցությունները։ Դա հայտնի աքսիոմա է։ Այո, այլ ընտրանք չկա դրա։ Բացի այդ, երբ Նիկոլ Փաշինյանը փորձում է իրեն ներկայացնել որպես բանակցությունների գուրու, թող նա հիշի, երբ որ նա հնչեցրեց, որ Շուշին եղել է բանակցային պրոցեսում, իսկ նրա իսկ նշանակած արտաքին գործերի նախարարը հերքեց այն եւ տվեց իր հրաժարականի դիմումը, Նիկոլ Փաշինյանը բանակցություններից առհասարակ տեղյակ չի, կամ նա, ես ավելի հակված եմ, սակայն այն տարբերակին, որ նա միտումն է որը խեղաթյուրում իրականությունը, քանի որ սա առաջին դեպքը չէ, եւ այդ կերպ փորձում է հերթական անգամ փչացնել Հայաստանի արտաքին հարաբերությունները իր ռազմավարական միակ գործընկերոջ հետ, ով պատերազմի ժամին, ինչպես նշեցին Միշար գեներալներ, ում ես վստահում եմ, ում խոսքին եմ ես վստահում, նշեցին, թե ինչպիսի օգնություն է տրամադրվել Հայաստանին։ Իրենք էլ ասացին, NTV-ի եթերում Ռոման Բաբայանը հարցեր հնչեցրեց Նիկոլ Փաշինյանին, որոնց պատասխանները մինչ այսօր չկան ըստեյության, նրանք էլ ասացին, որ ինչ ուզել են, տվել են, ուրեն այդ ձենքերը, այդ զինամթերքը է գնացել, անհասկանալի է։ Ու ինչպես պետք է 90% բնակ ազգաբնակչություն ադրբեջանական ունենա Շուշին։ Անադառնալով երկրորդ հարցին, եթե Շուշին մնար հայկական զորքի վերահսկողության ներքո, ադրբեջանցիները ուղղակի չեն վերադառնալու Շուշի։ Եթե նրանք այնտեղ ապրել են որոշակի թվով, հա, ապրել են, իրականություն այդպեսին է եղել, որ ապրել են որոշակի թվով ադրբեջանցիներ, բայց նրանք չէին վերադառնալու, որովհետև եթե Հայաստանում տարիներ շարունակ զբաղված էին Ադրբեջանի այդ խաղաղ գոյակցություն, ընկերակցություն, քիրվայություն, առևտրականություն եւ այդպիսի միֆերի տարածմամբ, ապա Ադրբեջանում զբաղված են եղել հայատացությամբ եւ նրանք անգամ այժմ մեծ դժվարությամբ են գալիս ապրում արդեն հանձնված Արցախի տարածներում, ուր մնաց թե գային հայկական զորքերի վերահսկողության տակ գտնվող Շուշիում։ Գուցե վերադառնային 100 ընտանիք, 200 ընտանիք, բայց եթե անգամ նրանք վերադառնային, շատ շուտով տեղից գաղթելու էին։ Ինչու՞ն էր խնդիրը։ Եվ խնդիրը Շուշին հանձնելն էր, եւ ինչպես տեսանք, Շուշին երբեք չի եղել բանակցությունների ցեղանի։ Ինչպես եւ Հադրութը։ Չի եղել լղիմ տարածքը։ Չին երբևիցե չի նախատեսվել լղիմ տարածքի որևէ հատվածի հանձնում թշնամուն բանակցությունների ընթացքում, սա անչափ կարևոր է։ Լղիմ տարածքը մոտավորապես կազմում էր 4500 քառակուսի կիլոմետր, մոտավորապես եմ ասում։ Այժմյան Արցախը, հա, այնինչ որ թողեց Նիկոլ Փաշինյանը կամ Արցախյան հիմնահարցի Փաշինյանական մոդելը, քանի որ նա բոլոր մոդելներին դեմ էր եւ բանակցությունները սկսել էր նոր կետից, Փաշինյանական մոդելին ներդրման արդյունքում Արցախից մնաց 2400-2500 քառակուսի մետր, իսկ ամբողջ Արցախի տարածքը կազմում էր մոտ 12500 քառակուսի մետր։ 10000 քառակուսի մետր փաստորեն կորցրել ենք։ Պարոն Գրիգորյան, այսպեսի մի ուզում եմ մեջբերում անել, այսօր հայտնի դարձավ, որ Սպուտնիկ Արմենիա Հայաստանի նախկին արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը ծավալուն հարցազրույց էր տվել եւ որում անդրադարձել էր նաեւ Նիկոլ Փաշինյանի եւ նրա թիմակիցների կողմից շարակվող Կազանյան փաստաթղթին։ Երեկին ինքը ասել էր, որ այդ փաստաթղթում նույնպես կարգավիճակի անորոշության խնդիր էր, Էդվարդ Նալբանդյանը այսօր ասել էր, որ Կազանյան փաստաթղթում կարգավիճակը հստակ էր, այլ ոչ թե չճշգրտված, ինչպես նաև այլ շահարկումներ էր անդրադարձել Կազանյան փաստաթղթի հետ կապված ծավալուն հարցազրույցը կա, կարծում եմ Նիկոլ Փաշինյանը խնդիր պետք է ունենա, չնայած չեմ կարծում, որ կպատասխանի, ինչպես չպատասխանեց բանակցային պրոցեսի վերաբերյալ առաջին հրապարակման Էդվարդ Նալբանդյանի։ Բոլորս հասկանում ենք, որ այս համաձայնագիրը փոփոխության ենթակա չէ, ստորագրվածը պետք է կատարվի։ Երբ ասում ենք պետք է բանակցողի փոփոխություն, ինչ ենք նկատի ունենում, ինչի շուրջ պիտի նոր բանակցողը բանակցի այս համաձայնագրի պայմաններում։ Նախ կցանկանամ առադառնալ ուղղակի Նիկոլ Փաշինյանի հերքմանը, մենք տեսել ենք նրանց հերքումները, որտեղ են տանում, հերքում էին, որ ընկել է Հադրութը, Հադրութի ճակատագիրը ցավոք սրտի
հանձնվեց թուրքերին, հերքում էին Շուշին, հերքում էին Սոտքում, ադրբեջանցիների մուտքը, նրանց հերքումները, եթե նրանք ինչ-որ մի բան հերքում են, ուրեմն դա իրականությունն է։ Ինչ ձեր երկրորդ հարցը, կխնդրեմ կրկնել։ Ինչ բանակցողի փոփոխության դեպքում այս համաձայնագրի պայմաններում ինչ կարող է փոխվել, ինչ կարող է անել նոր բանակցողը։ Տեսեք, Արցախյան հիմնահարցը այս հայտարարությամբ չլուծվեց։ Ընդամենը փոփոխվեց, այսպես ասած, 1994 թվի այն փառավոր զինադադարը, որը կնքվել էր հայկական կողմի եւ Արցախի կողմից, ընդամենը փոխվեց տարածքային առումով։ Կան անվիճարկելի կետեր։ Դա ռուսական խաղաղապահ զորքերի տեղակայումն է, որի հետ պետք է համաձայն լինել, հաջորդը դա գերիների փոխանակման հետ կապված հարցերն են։ Ինչ կարող է փոխել նոր բանակցողը։ Նոր բանակցողը կարող է հասնել գոնե, հա, օրինակ, լղիմ տարածքի վերադարձի կամ ազատագրման, ադրբեջանական զորքերի դուրս բերում լղիմ տարածքից։ Դա իրատեսական է։ Իրատեսական է, քանի որ այս անձի արկայության դեպքում, Նիկոլ Փաշինյանի արկայության դեպքում անհնարին է որևէ փոփոխություն։ Ես անգամ հակված եմ, որ վերջում Ստեփանակերտն էլ կհանձնվի եւ կներկայացվի, որ ահա տեսեք, մենք հանձնեցինք Ստեփանակերտը, բայց պահեցինք Զանգեզուրը, հետո Զանգեզուրը կհանձնենք, ասեն, այ տեսեք, մենք պահեցինք մնացածը, Զանգեզուրը հանձնեցինք, արդեն Ադրբեջանում մասիվը կհանձնեն, Մալացիան կպահեն, կուրախանանք դրանով, այո։ Գուցե, գուցե ունենանք Մալացիայի ինքնավար հանրապետություն։ Ինչևէ, Նիկոլ Փաշինյան բանակցողի դեպքում նախնա չի կարողանում բանակցել, ակնհայտ է, հա։ Բանակցողի փոփոխության դեպքում հնարավոր է տարածքային ձեռքբերումներ ունենալ, այսինքն վերադարձնել այն տարածքները, որոնք երբևիցե չեն քննարկվել։ Եվ դա կլինի անգամ ԵԱՀԿ Մինսկի խմբի համար ընդունելի տարբերակ, գոնե նախկին տարածքին լղին տարածքի վերականգնում։ Հիմա տեսեք, հիմա տարածքները հանձնում են Ադրբեջանին, արագ-արագ ըստ ժամանակացույցի, բայց տեսնում ենք, որ քարտեզի հետ կապված խնդիրներ են առաջանում, նույնիսկ հումոր է պատտվում համացանցում, ասում են Նիկոլ Փաշինյանի հեռախոսի մեջ ինչ է քաշածից ծրագիր է ներբեռնած, Google Map-ն է թե Yandex Map-ն է, որովհետև այնտեղ տարբեր է, մեկով այս տարածքը Հայաստանինն է, մեկով այն տարածքը։ Սա ի՞նչ է, քարտեզի չիմացություն է, անտարբերություն է, բանակցելու անկարողություն է, որովհետև որոշ դեպքերում մենք տեսնում ենք, որ օրինակ Վազգենաշենի դեպքը տեսել ենք բոլորս համացանցում, որ գյուղապետը ինքներ բանակցում ադրբեջանցի զորահրամանատարի հետ այդտեղ այդ տարածքի ժամանակ խնդրում, որ դուրս բերեն իրենց ունեցվածքը գյուղից։ Ինչու որոշ դեպքերում հայկական կողմը առկա չի ընդհանրապես սահմանների գծման դեմարկացիայի հարցերում, եւ ներկային միայն ադրբեջանցիներ եւ ռուսներ, կամ որոշ դեպքերում միայն ադրբեջանցիներ։ Այս հարցը ինչպես պետք է կարգավորվի, ինչու հայկական կողմը անգործություն ցուցաբերում։ Որովհետեւ ես արդեն նշեցի, գործ ունենք pedagogical դավաճանության հետ, եթե գիտեք, մեկ Հայաստան կուսակցության նախագահ Արթուր Ղազինյանը ներկայացրել է հաղորդում հանցագործության մասին, որտեղ ի թիվս մի շարք այլ արարքների, որոնք արգելված են քրեական օրենսգրքով, ներկայացված է հաղորդում նաև պետական դավաճանության մասին։ Ինչ վերաբերվում է քարտեզին, դեմարկացիան, երբ որ իրականացվում է, եթե չեմ սխալվում, դավաճան անձը հայտարարել, որ ԽՍՀՄ սահմաններով արվում։ Նախ Ադրբեջանը իրեն չի ճանաչել, այս ներկայիս Ադրբեջանը իրեն չի ճանաչել ԽՍՀՄ Ադրբեջանի ժառանգ իրավահաջորդ։ Երկրորդ, եթե գնում ենք այդ ճանապարհով, փաստորեն ստացվում է, որ ոչ միայն Գեղարքունիքի մարզում, Տավուշի մարզում որոշակի տարածքային լուրջ խնդիրներ են ունենալու, այլև Արատի մարզում կա Տիգրանաշեն գյուղ։ Եթե գնացել եք Տաթև, ճանապարհին է գտնվում Տիգրանաշենը։ Տիգրանաշենը ներկայացվում է որպես Ադրբեջանի անկլավ։ Հիմա ինչ, Տիգրանաշենն էլ է վերադարձվելու Ադրբեջանին։ Ուզում եմ հասկանալ, ինչ տրամաբանությամբ են նրանք շարժվում։ Սա Արցախյան հարցի հիմնահարցի Նիկոլ Փաշինյանական լուծումներ, թե առհասարակ հայկական հարցի Նիկոլ Փաշինյանական, այսինքն միայն Ադրբեջանի ժողովրդի համար ընդունելի տարբերակով լուծումներ։ Ինչպես տեսանք, իր վերջին ուղերձում, իդեպ միգուցե ձեր հարցի պատասխանն նաև այդտեղ է, իր վերջին ուղերձում նա ասաց, որ կլինեն դեռևս աղմկոտ, ուրեմն սահմանագծումներ։ Ենթադրաբար խոսքերս դրա մասն է, որ կհանձնվեն տարածքներ Ադրբեջանին, որոնք երևի թե արդեն լղիմ տարածքից դուրս կլինեն, կհասնեն Հայաստանի սահմաններին, ինչի վտանգը ամենվարքյան արկախված է։ Տեսեք, հանձնվել են ոչ միայն լղիմ տարածքի մասեր, այլև ազատագրված 7 շրջանները, մենք պետք է իրականությունը ճիշտ նայենք։ Լղիմ տարածքը լրիվ այլ տարածք է, ազատագրված շրջանները, Արցախի հանրապետությունը հիմնված էր ազատագրված տարածքների եւ լղիմ տարածքի վրա բացառությամբ Շահումյանի, որը օկուպացված էր։ Հիմա, երբ որ անգամ այս հայտարարությունը ստորագրում էր, երբ որ նա ասում է, որ մենք չենք պարտվել, կամ բայց չենք պարտվել, բայց չենք էլ հաղթել,
Լավ, սա ինչ աբսուրդ է, սա կապիտուլյացիա է, ուղղակի կապիտուլյացիա է, դրա համար կապիտուլյանտը պետք է հեռանա, անձը, ով ստորագրել է կապիտուլյացիա, ով հանձնում է ոչ միայն Արցախի ազատագրված շրջանները, լղին տարածքի կեսը, այլև Հայաստանի անբաժանելի մաս կազմող տարածքներ, գնում է աբսուրդ դեմարկացիա, նա պետք է հեռանա, քանի դեռ շուտ է։ Ես ինքս հակված եմ հավատալու, որ մի օր, կրկին անգամ եմ նշում, նա կասի, որ Զանգեզուրնել է պետք անձել, որովհետև Ադրբեջանում արդեն բարձրացնում են 50-ից մինչև 100 միլիարդ դոլարի վնասի փոխհատուցման հարց։ Եվ այդ ամենը իր ստորագրած կապիտուլյացիայի արդյունքում է, որտեղ նա նշել է, որ Հայաստանը դուրս է բերում զորքերը։ Նա կարող էր նշել, եթե ունենար մի քանի լավ գոնե իրավական խորհրդատու, քանի որ իր գիտելիքների մակարդակը գոնե առնվազն բոլորին է հայտնի, կարող էր նշել, որ Հայաստանը որպես Արցախի անվտանգության երաշխավորը պարտավորվում է ձեռնարկել միջոցներ, որպեսզի Արցախի հանրապետության պաշտպանության ուժերը դուրս գան, այսինքն լավ նշում էր, գնում էր կապիտուլյացիայի, թող գոնե գնար այնպիսի ճանապարհով, որ Հայաստանի նկատմամբ վնասի փոխհատուցման հարց չբարձրանար, որպեսզի Հայաստանը չներկայացվեր որպես օկուպանտ։ Մարդիկ ցավոք սրտի մի մասը չեն հասկանում այս նուրբ իրավական խնդիրները, որոնք հետագայում դառնալու են Հայաստանի համար անչափ ծանր բեռ։ Հիմա էլ ասում են, որ քանի որ Հայաստանը աղքատ երկիր է, այդքան գումար չի կարողանալու վճարել, տարածքային Զանգեզուրով, այո, ասում Զանգեզուրով փոխհատուցեք մեզ։ Փոխհատուցում։ Այսինքն այն պահին, երբ Նիկոլ Փաշինյանը իր անունից Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ միանձնյա որոշում կայացրեց, այդ պահից ինքը Հայաստանի Հանրապետությանը դրեց պատասխանատուի կարգավիճակ։ Դրեց օկուպանտի, ագրեսորի և օկուպանտի և ագրեսորի պատասխանատվության տակ, ինչն էլ ենթադրում է Ադրբեջանի կողմից վնասի փոխհատուցման պահանջի ներկայացում։ Ի դեպ, Ադրբեջանը միջազգային հետախուզում է հայտարարել Հայաստանի պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանի նկատմամբ և Բաքվի ռազմական դատանը Հայաստանի նախկին բարձրաստիճան զինվորականին հեռակա կարգով կալանավորել է, ադրբեջանական լրատվամիջոցներն են հայտնում այդ մասին։ Ադրբեջանական Մեդան TV-ին փոխանցում է, որ Սեյրան Օհանյանը մեղադրվում է ցեղասպանության հոդվածում, ենթադրում եմ, շահարկում են Խոջալուի տխրահռչակ դեպքերը ադրբեջանցի։ Այս ամենը ուր կտանի, որովհետև Սեյրան Օհանյանին կարող են հետևել Արցախյան առաջին պատերազմում հաղթական դերակատարում ունեցած մյուս մեր գործիչների նկատմամբ հետախուզումները, այստեղ կարող է առաջանալ նրանց ազատ տեղաշարժի սահմանափակման խնդիր, որովհետև մարդիկ կվախենան պարզապես Հայաստանից դուրս գալ, չգիտեն ուր կարող է սա մեզ տանել, ում Հայաստանը ինչու հակնվում, որովհետև դատախազությունը այս պահին դեռ որևէ հակառակ հակնդեմ քայլ չի իրականացրել, նույն Ադրբեջանը ամբողջ հակամարտության այս պատերազմի ընթացքում նշվում էր, հատկապես մի պարման Թաթուաններ անընդհատ հայտարարություններ կատարում, որ այս պատերազմը էթնիկ զտումներ իրականացնելու նպատակ ունի, այսինքն սրանով միթե հնարավոր չէ նույն կերպ հասնել ադրբեջանցի կոնկրետ անվտանգական պաշտոնյաների նկատմամբ հետախուզում հայտարարելու քրեական հետապնդման, որպիսի հավասարության խնդիր գոնե դրվեր այստեղ, Ադրբեջան փոքրինչ Ադրբեջանին փոքրինչ զսպող բան լինել, թե չէ այսպես ինչ է ստացվում, մենք մեկը, երկրորդը, երրորդը, հետո ուր կտանի սա մեզ։ Ինչ կապված է Խոջալուի դեպքերի հետ, կան բազմաթիվ տեսաձայնագրություններ, որտեղ հենց իրենք ադրբեջանցիներն են պնդում, որ ադրբեջանական ուղղաթիռներն են գնդակահարել ադրբեջանցիներին, կան նաև տեսագրությունները առային, որտեղ ադրբեջանի բնակիչները նշում են, որ հայերը իրենց տվել են փրկության միջանցք, մարդասիրական միջանցք։ Իսկ գեներալ Սեյրան Օհանյանի նկատմամբ քրեական հետապնդման հարուցումը Ադրբեջանի կողմից, պատասխանը ընդհանրապես շատ կարճ է, ես չեմ այն անձով կարող է գնահատական տալ Սեյրան Օհանյանի անցած մարտական ուղին, քաղաքական ուղին եւ այլնին, բայց Սեյրան Օհանյանին այսօր տարածաշրջանում հետապնդում է Իլհամ Ալիևը եւ Նիկոլ Փաշինյանը, դրանով այս հարցը փակվի։ Իսկ ինչու է անգործություն դրսևում գլխավոր դատախազությունը այս պարագայում։ Ես Գոհար ջան, մենք ապրում ենք այնպիսի իրավիճակում, երբ ձեր հարցերի պատասխանները այնքան ակնհայտ են, մենք գործ ունենք պետական դավաճանության հետ։ Եթե մինչև հիմա չկա հարուցված քրեական գործ, ձեր ակնկալիքը, որ քրեական գործեր կհարուցվեն Ադրբեջանի մի շարք բարձրաստիճան զինվորական անձանց նկատմամբ, ուղղակի իրականության հետ ցավոք սրտի կապ չունեն։ Ես կրկին անգամ եմ ասում, նայեք ովքեր են հետապնդում Սեյրան Օհանյանին, Իլհամ Ալիևը եւ Նիկոլ Փաշինյանը, դուք ինչ եք դրանից հետո ակնկալում։ Տեսեք, երկրում գեներացվում է ատելության խոսքի աննախադեպ ծավալներ են գեներացվում։ Մենք տեսանք, որ պատերազմից հետո այս ծանր Բարոյ Հակոբյանական մտնողուն Հանրապետության հրապարակի մեծ էկրանից իբր առաջնագծում գտնվող զինվորները, ովքեր աջակցություն էին հայտնում Նիկոլ Փաշինյանին, ինչ հայհոյախառն արտահայտություններ էին տեղում, դեմախոսների հասցեին, անձնական սպառնալիքներ
հարաբերությունները, անվտանգությանը, ֆիզիկական նրանց հասցված սպառնալիքներ, եւ դա նորից եմ գրկնում Հանրապետության հրապարակի մեծ էկրանից, ինչը առնվազն պետական ուղղորդում ենթադրող էր, որտեղ ամեն մեկը չի կարող այդ էկրանից ինչ որ բան հերարցակել։ Բացի դրանից վերջին օրերին մենք տեսնում ենք կրկին հայաստանցի, արցախցի սահմանազատման բաժանման կործանարար գիծը տարվում է, հատկապես շատ Facebook-յան օգտատերեր նույնիսկ նշում են Facebook-յան կոնկրետ էջեր, զոնա պոզիտիվ, դուխով էջեր, որտեղ ակնհայտ հակարցախյան քարոշչություն է իրականացվում, եւ մեր ազգային ամտանգության ծառայությունը չի լռում այն դեպքում, երբ ցանկացած ինչ որ աննշան առթով հայտարարություն հաղորդագրություն է տարածում։ Այ սա ինչի հետևանք, եւ սա մեզ ուր կտանի, ինչպես պիտի սրա դեմ նառնել։ Եկեք դες մի հարցնամ, այնուհետև շարունակեմ պատասխանել ձեր կողմից ներկայացված հարցերին։ Դուք կարդացել եք Ջորջ Օրուելի 1984 աշխատությունը։ Ես հասկանում եմ դուք ինչ եք ասում։ Հենց այդ աշխատության մեջ կա այդպիսի դրվագ, երբ էկրաններից, հա, ատելության խոսք է ներկայացվում։ Ես բազմիցս նշել եմ, որ Հայաստանի Հանրապետությունը Նիկոլ Փաշինյանական կառավարումը ուղղակիորեն համընկնում է Ջորջ Օրուելի անասնաֆերմը եւ 1984 աշխատությունների հետ։ Սա մի տեսանկյունից, մյուս տեսանկյունից այս իշխանություններն էին, որ բերեցին եւ քրեականացեցին բռնության հրապարակային կոչը, սակայն հասկանալի էր, թե ում էին նրանք իրականում պաշտպանում, ում նկատմամբ, ում էր ուղված այդ քրեական հետապնդման սպառնալիքը եւ ինչ նեղ որոշակի հատկանիշներ ունեցող անձանց էին նրանք ցանկանում պահպանել, բայց հենց այդ նույն իշխանությունը, որը քրեականացրեց բռնության հրապարակային կոչերը, Հանրապետության հրապարակի հրապարակում գտնվող վահանակով հնչեցեց ատելության խոսք, եւ այդ նույն իշխանության ներկայացուցիչ պատգամավորները, ավականու գուցե որոշակի անդամներ, պատգամավորների մասը հստակ ունենք, իրենց Facebook-յան էջերում տեղադրում են այնպիսի տեսանյութեր, որը հանրային խոսքում ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանը իր Facebook-յան էջում նույն անձի մասին է խոսում, միայն նա չէ, տեղադրում են այնպիսի տեսանյութեր, որտեղ հանրային խոսքի ատելության եւ հայհոյանքների մակարդակը ուղղակի հարիր չէ հային, այլ չեմ խոսում բարձրաստիճան պաշտոնատար անձին։ Վերջապես Հայաստանի Հանրապետությանը անհրաժեշտ չեն ատելություն սերմանողներ, բաժանարար գծեր տանողներ, մենք փոքր ազգ ենք, մենք պետք է լինենք միասնական, բայց հասարակության ու ազգի բաժանումը տարբեր մասերի, որը նպատակաուղված կատարվում է իշխանության կողմից, մեզ բերել հասցնելու էր այս աղետին, որը միակ ու գլխավոր պատասխանատուն Նիկոլ Փաշինյանն է եւ իր քաղաքական թիմը։ Ու դատախազությունը պետք է քրեական գործ հարուցեր բռնության հրապարակային կոչերի մասով, ընդ որում ոչ միայն Հանրապետության հրապարակում տեղի ունեցած խայտառակության մասով, այլև պաշտոնատար անձանց կողմից իրենց էջերում տեղադրված հայհոյախառն եւ սպառնալիքներով լի տեսանյութերի կապակցությամբ։ Ազգային ամտանգության ծառայությունը յուրաքանչյուր ֆինանսական խախտման դեպքի հետևից գնում է եւ տենց մեծ աղմուկով ինչ որ տենց շատ երկար տեքստեր են հրապարակում։ Ձե իմ նշածը, ձեր նշածը ազգային անվտանգությանը սպառնալիք չի, որ ազգային անվտանգության ծառայությունը չի զբաղվում սրանով։ Ինչ վերաբերվում է այդ աղմկահարույց, հա, որ ասում եք մեծ տեսանյութեր են հրապարակում, Ռոմի Կալիգուլա կայսրը, ով որ աչքի էր ընկնում իր այլասերվացությամբ եւ ապաշնոր կառավարմամբ, ուներ պետական կառավարման մի մոդել, որը նա կոչում էր հաց եւ շոու։ Այո։ Հիմա Հայաստանում տնտեսական խորը ճգնաժամ է, որը ավելի խորացավ իշխանության ապաշնոր կառավարման արդյունքում, երբ կորոնավիրուսի ժամանակ հավաքներ էին անցկացվում, հետո սկսեցին բոլորին փակել, դիմակների ворսը սկսվեց։ Հիմա հացը, այսպես ասած, տնտեսական բաղադրիչը վերացավ։ Դրա համար ապահովվում է շոուի հատվածը, կամ հացը վերացավ, մնաց միայն շոուի հատվածը։ Հիմա արդեն այդ շոուին էլ չեն մարդիկ հասկացել են ինչ է կատարվել։ Ես չեմ մեղադրում այն բոլոր անձանց, ովքեր հա ժամանակին աջակցել են, մասնակցել են, դա նորմալ է քաղաքական process-ն է, անձիկ չեն կարող գիտակցել, թե սա ուր է գնում։ Առհասարակ ես ինքս երբեք չէի մտածում, որ Հայաստանի Հանրապետությունում կգտնվի այդպիսի մի մարդ, ով կստորագրի Արցախի հանձնման փաստաթղթի տակ։ Մտածում եի կլինեն մարդիկ, ում գուցե ստիպեն կամ հանգամանքներից ելնելով ստիպված լինի, բայց նա կամ հրաժարական կտա, կամ ինչպես անում են իսկական զինվորականները, ինքնասպան կլինի։ Դուք պատասխանեցիք։ Դե պատմությունն է այդպես։ Ամեն դեպքում մենք տեսանք, եղավ այն ինչ եղավ։ Ինչ պիտի անի Հայաստանի Հանրապետության քաղաքացին ստեղծված իրավիճակում։ Քաղաքացիները, բոլոր քաղաքացիները, ովքեր մտահոգված են Հայաստանի ապագայով, որտեղ Արցախի ապագան շատ խորը մշուշի մեջ թաղվեց,
Հայաստանի ապագան նույնպես բավականին մշուշոտ է երևում այս իշխանության պայմաններում, Հայաստանի քաղաքացին պետք է պահանջի Նիկոլ Փաշինյանի եւ նրա իշխանության հեռացումը, որովհետեւ դեռ հնարավոր է փրկել Արցախի գոնե առնվազն մի որոշակի հատված, հնարավոր է փրկել Հայաստանի նկատմամբ կախված թուրքական վտանգը, որը Հայաստանը վերցրել է Աղցանի մեջ շրջափակման մեջ, Մեղրի մասով ճանապարհը, հա, որը վերջնակ այո, այդ տարածքը չի հանձնվում փաստացի Ադրբեջանին կամ Թուրքիային, բայց եթե բացվում է ճանապարհ եւ իրականանում է Թուրքիայի վաղեմի երազանքը Մեղրի ճանապարհով կապվելու Ադրբեջանի հետ, Նախիջևանով, իրականում Թուրքիան է կապնվում Ադրբեջանի հետ, այդ մենք ընկնում ենք լիակատար շրջափակման մեջ, մնում է Վրաստանի հետ մի հատ փոքրիկ սահման, եթե հաշվի առնենք, թե այդ գյուղերից քանիսն են ադրբեջանաբնակ, ապա Վրաստանի դե ֆակտո սահմանը իրականում ավելի փոքր է դառնում, այսինքն մենք պետք է գիտակցենք, թե ինչ աղետի առջև ենք մենք կանգնած, այսպիսի աղետի առջև մենք կանգնել ենք մեկ էլ, երբ 1920 թվականին Հայաստանը կապիտուլացվեց, բայց այն ժամանակ խնդիրը որոշակի լուծում ստացավ, մի մասով բավարար, սկզբում շատ հայանպաստ էր, հետո ցավոք սրտի փոխվեց իրավիճակը, բայց գոնե աղետը ամբողջությամբ վրա չհասավ, հիմա այդ աղետը ավելի լուրջ կախված է Հայաստանի Հանրապետության գլխին և Հայաստանի Հանրապետության քաղաքացին ունի կատարելու մեկ քայլ ըստ էության։ Մեկ քայլ, քայլ բառը եկեք չօգտագործենք, ունի մեկ հնարավորություն փրկելու իր պետությունը, իր ազգին, իր պետականությունը, իր մշակույթը, իր կրոնը, իր ազգայինը։ Դա առաջին հերթին Նիկոլ Փաշինյանի եւ իր իշխանության հերացումն է, որովհետեւ եթե մենք դիտարկում ենք զուտ Նիկոլ Փաշինյանին, մենք ընկնում ենք խնդրի մեջ, որ կրկին անձով ենք պայմանավորվում։ Այո, խնդիրը նաեւ անձն է, բայց ես օգտագործում եմ նաև բառը, նրա ամբողջ թիմը, ովքեր պատասխանատու էին սրա համար, նրանք պետք է հեռանան։ Կհիշեք, երբ սեպտեմբերին հայտարարվեց, որ Թուրքիան չի միջամտելու, այո, Մակունցը հայտարարեց, խմբակցության ղեկավար, տեսեք, ով ընդհանրապես պատկերացնում է, հա, Արցախն հիմնահարցը, կամ թեկուզ Արցախն հիմնահարցը չի պատկերացնում, գիտի Ադրբեջանում տեղի ունեցող քաղաքական process-ները անգամ մակերեսորեն, նրանք միշտ հայտարարում են մեկ ազգ, երկու պետություն, թե ադրբեջանցիք ընդհանրապես ազգ չեն, դա ընդհանրապես որոշակի տարածքում ապրող ժողովուրդ է, բայց այդ դեպքում ակնկալել, որ Թուրքիան չի հարցակվի Հայաստանի վրա, չգիտեմ, դա երազներով պարուրված պետք է լինես, կամ ապրես ինչպես հարմար է, պարոն Գրիգորյան, որովհետև օրինակ հիմա իլ ասում ռազմական դրությունը չեն քանում, որովհետև թուրքական ագրեսիայի վտանգ կա, ոչ, ռազմական դրությունը չի հելնում ընդամենը մեկ պատճառով, նախ սինեն այն մտահոգությունները, թե զինվորները հրաման չեն կատարի եւ այլն, հրամանի չկատարումը արգելված է քրեական օրենսգրքով, դրա համար կա քրեական պատասխանատվություն, բարոյական տեսանկյունից ինչը խստացվեց պատերազմի օրերին, ռազմական դրության ժամանակ խստացվեց, բացի այդ, զինվորի կողմից հրամանի կատարումը իր վերադասի կողմից պայմանավորված է նաեւ հրամանատարի անձնական եւ մարդկային հատկանիշներով։ Մենք ունենք իբարս հայկական բանակին, որին այսքան փորձում են բարոյազերկել, հայկական բանակը իրոք հաղթական բանակ է, հայկական բանակը պրոֆեսիոնալ է, որտեղ 18-20 տարեկան տղաները, մեծամասամբ այդ տարիքի տղաները կռվում էին ադրբեջանական, թուրքական եւ ահաբեկիշների ՆԱՏՕ-ի երկրորդ բանակի դեմ, բայց սա վերցնել, ներկայացնել, որ այ բանակն ա մեղավոր, այ ժողովուրդն ա մեղավոր, աբսուրդ է, դրա մասին չեն կարող ուղակի խոսել։ Չի կարող ժողովուրդը լինել մեղավոր։ Ինչ ժողովուրդը հրաժարական տա։ Եթե ժողովուրդը իսկ ինչի ռազմական դրությունը չի դուրս։ Ռազմական դրությունը չի հանվում, որովհետև Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ կա այսպիսի դրույթ, որ ռազմական կամ արտակարգ դրության ժամանակ վարչապետի անվստահության մասին նախագծի քննարկում չի կարող տեղի ունենալ։ Այսինքն որ չնախաձեռնեն իմպիչմենտի գործընթաց։ Իմպիչմենտի գործընթաց ցույց տալու համար ավելի պարզած չի վերածվում ռազմական դրությունը։ Այսինքն ամեն ինչ հանգում է մեկ մարդու իշխանության երկարաձգմանը, թեկուզ մեկ օրով։ Լիբերալ ֆաշիստական դիկտատուրայի հաստատմանն է ուղված ռազմական դրությունը։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, հետաքրքիր զրույցի համար, հարգելի հեռուստադիտողներ, մեր հաղորդումն ավարտվեց, կհանդիպենք։